Ordinea mea de Iisus Hristos. Amen. Hai, me, vore, vines, ies, sur pieriți amunco, egeste arcai giunco, pieriți gamco, vorbese vines, sever lui, sați me, panavazor, durme, zaisor, iefto, me, zisbardis, mer, vorbese, me, tom, merot, zbarda, banați, iemida, nirz, mes, porțutium, alpărgea, smesicare, Zicoi arcai ciunie, zor ciunie, par, habatiană, sahabirinț. Amen. Astați e pierși, geam chevara reci, vogolmați, cătați, luși, iercarnamit. An poharec ar, martaser, aminacut, barchevatu, părgici, ornai, covial, parapaniar. Ամբողջ տարան վստահության պատասխանը աննեկ բարի անխավար ճարակատ մեղքի քավիչ վերքերու առողջացուցիչ անհասանելի մերու միջոց անմատչելի մերու մոտեցում ունայն ուտելե ելվելու ճամփա իբրև Աստծո որդի կխոս տվանինք քո անունդ քեզի և քո հզոր և ահավոր հորը և ամենական Եվ քեզի հետ եւ կպակված հոգիդ բարգ եւ քո հապանական պաշտամունք հավիտյանս ամեն։ Se la, se la, se la.
ծությունները սկանչելի են, յանք ներշնչով, ողորմած, քթած, ներող, սիրող, հրգող, բարի։ Բարի Աստված է, բարիած աղբյուրն է, դիրոջը, բարությունը քանց է համայն մարդկության, Աստծո խոսքի մեջ արդես է, դիրոջը քո աչառություն չգա։ Դեր իր պարությունովը երկրի վրա անձրև դեղացնել, դեղացնել թե չարերում, թե պարիներում վրա։ Բայց մենք հավատացյալներս պարությունը ոչ թե միայն գրեսնենք կամ գրեսնենք, այլ նաև գվայլենք։ Դիրոջը պարությունը գվայլենք նեղության ժամանակ, դիրոջ աղաղագելով, դերը գպրգել նեղութենե և դարավանքել, ուղիղ ճանքու գարաշնորդել, խավարել ու մահվան շուքել գահանել, կավակները գգդրել, վազնցի դերը բղինցել կրները կշրով և երկաթել նիկերը գդրով Աստվածը։ Ցամոս երկուի մեջ արգսել, նեղությանս օրը քեզի գաղաղագել, վազնցի թուն ինձի գբադասկանես։ Երբ ծարացած և անոթեցած հոգիով դերոջը կնդրել, դերը իր պարությունովը ձարավածին գհացեցնել և անոթիին պարությունովը գլեցնել։ Հարցաս Ամոս երկում մեջ չսել, անով որկու անունը գիտեն քեզի դիրուսան, վասնզի քեզի պնդրողները ով դեր երեսը չի զգեցիր։ Նաև դերոջ պարությունն է իր սկանչելի գենարան խոսկը, այն խոսկը և կամ է սրդին, մեր ոգիին, մեր անձերը դնորոք է, կպժշկե։ Եվ պես Աստծո մեջ արգսի, ոգիին, սուրը, որ Աստծո խոսկը է։ Դերոջը կողություն մատոցանելով, դեր իր պարությունովը գպրգե, գազադե, թշնամիներում ծերկեն, անսահման ողորմությունով և վրաշներ դուքորձե։ Ինչպես հրյան ժողովուրդը ազատեց փարավոնին ծերկել, ամբի և վրավի սույնը լալով առաշնորդել, երբ նաև մանանաներով գշտացուցները, նաև կարմի ձողը ջեղտեց, խաղաղության անցան, իրս թշնամի ասկեն մահվան մահվեց։ Որչա մեծ էր ու խաղությունը, որ քեզ մեր վաղցողներուն համար բահեցիր, ու քեզի ուսացողներուն համար բրիր։ Բարդը լավ, որ մեր դերը հարյած աղբյուր է, մեր դերը հարի է, մեզ դշնամիին ծերկեն ազադակրոն է, մեզ առաշնորդողն է, մեզ ողորմողն է, հարի է, հանկստացնող է, մեր գնդրողին գայցել է, խնդրողին գլեցն է, երեք շարմանենք երսել, որ Աստված հարի է և ողորմած, ալելույա։ Thank you.
Thank you.
Եվ ինչպես այս օրերուն, նույնպես Աստծո խոսքի մեջ, մենք կհանդիպինք մարդոց, որոնք վտանգներ ապրեցան իրենց կյանքին, իրենց ասքին և իրենց հույսին թեմ։ Առաջին գետը, որ այսօր վեր պիտի վերցնենք Աստծո շնորհքով, վտանգ կյանքի թեմ։ Իր կյանքին թեմ սպառնալիք ապրեցավ Եղյա մարգարեն։ Եղյա, որ մեծ և հզոր մարգարի էր, օրմը բարական եղավ, որում պատճառով խեղճացավ և մահվան եզրին հասավ։ Երրորդ թագավորած 19-րդ գլխում մեջ կգարթանք, որ երբ Ակաաբ թագավորը Հեզաբել թագուհիին պատմեց Եղյային բոլոր ըրածները ու բոլոր սուտ մարգարեները սուրով մերցնելը, Հեզաբել գսե Աստծո խոսքը, երրորդ թագավորած 19-րդ գլխում 2-րդ և 3-րդ համարներում մեջ, բատկամավոր մխրկեց Եղյային ասելով. Աստվածները այսպես ու ասկե ավելի ընեն ինձի, եթե վաղը այս ատեն, քու անցդ անոնց մեկուն անցին դեղ չտնեմ։ Եղյան այս բանը տեսնելով, ելավ իր անցին ազատությանը համար, քնած և ութայի պերսապեն անցավ ու իր մանչը հոն ծկեց։ Այդ խոսքով սիրելիներ, Հեզաբելի Եղյայի անցին թեմ սպառնալը մեկուսացուց Եղյային։ Հզոր մարգարեն ու սահատության մատնվեցավ։ Եվ երբ կշարունակեք գարթալ հատվածը, Եղյա գսե Աստծո խոսքը անապատին մեջ մեկ օրվա ճամփա քնած։ Կիհի մտակ, որ մշտաթալար ձարգը նշանակե, նստավ և սրդանց կսե մերնիլ ուզեց։ Եղյա մարգարե մերնիլ ուզեց ու ասավ, այլ հերիք է, ով դեր, այլ իմ հոգիս, քանզի ես իմ հայրերես լավ չեմ։ Շատ բնական է սիրելիներ, որ բոլորս Եղյայի նման, երբ կյանքի վտանգ կսկանք, հիվանդության կամ հալածանքի, կամ պատերազմի, կամ որևէ այլ մի պատճառով կփորձենք մեկուսանալ։ Նույնիսկ Եղյան իր ծառային թույլ չտվավ գսե Աստծո խոսքը, որ իր հետ շարունակել ճամփան։ Եվ ինչպես Եղյա, նմանապես բոլորս գտնանք նկատել, թե սպառնալիքին հանց նվելով, որքան բացասական համեր հառաչվեցան մեր կյանքի մեջ, ինչպես վախ, մինակություն, ներքին դակնապ, հուսահատություն։ Եվ թե մեր կյանքի սպառնալիքը Եղյային հուսահատ կրածեր սիրելիներ, սակայն Եղյան մեկ կարևոր և քրական քայլ առավ։ Եղյան չընկճվեցավ այդ սպառնալիքին տակ, Եղյան չի մնաց իր հուսահատությանը մեջ, այլ Եղյան Աստծո ներկայության մեջ գնաց։ Ան իր ապահովությունը Աստծո ներկայության մեջ գնդրեց։ Մենք այս սիրելիներ, անգախ անգեր, թե ինչպիսի սպառնալիքներու թեմ կանգնած ենք, եկեք Աստծո ներկայանանք։ Եվ ինչպես Եղյան, նույնպես մենք փորձարապար վկայենք, թե երբեք նույնը չմնացին և դժվարին և անդնար երևցած բարականերում Գենթանի հանդիպում ունեցանք, Գենթանի աննման և հզոր մեր Աստծունի հետ։ Եվ Միկյա մարգարեին խոսքի համեմատ հաղթեցինք չարին սպառնալիքին, ասելով, ով իմ թշնամիս վրաս մի խնդար, թե եվ ինամ պիտի ելնեմ, թե եվ խավարի մեջ նստիմ, տերը ինձի լույս պիտի ալլահ, ամեն։
Իսկ երկրորդ կետը սիրելին է, որ այսօր վեր պիտի առնենք վտանգ ասքին թեմ, վտանգ կյանքի թեմ, վտանգ ասքին թեմ։ Ինչպես մենք այս օրերում, որպես հայ ասք, նույնպես անցյալին Իսրայելի ժողովուրդը ասկային սպառնալիք ունեցան իրենց նշանիներին։ Կողյատ անունով հսկանը սպառնալիք դարձած էր Իսրայելի ժողովուրդին։ Անոր երեսեն գթողար Իսրայելի ողջ քաղաքը։ Աստվածաշունչը գսե, որ ան սկսած էր սպառնալ հրեա ասքին և թագավորեն սկսյալ բոլորը սարսափած էին և շատ վախծած։ Բայց Իսրայելի մեջ գտնվեցավ մեկը, որ չհանձնվեցավ Կողյատի սպառնալիքին։ Այդ մեկը սիրելին էր Դավիթն էր։ Դավիթ, որ զինվելով բարձրալիքով և քարով հետևյալը ասավ հսկային ըստ առաջին թագավորած 17-ը 45 և 46 համարներում։ Թուն ինձի սրով, նիզակով ու քեղարդով գուքաս, բայց ես զորության դերոջը, քու նախադած Իսրայելին զորքերուն Աստծուն անունովը քեզի գուքամ։ Այսօր դերը քեզ իմ ձեռքս պիտի մատնե, ու ես քեզ պիտի մերցնեմ, ու վրայետ կրուխըդ պիտի առնեմ, և պղշտացիներում փանագին թիակները այսօր երկրի թռչուններում ու երկրի քազաններում պիտի դամ, որպեսի բոլոր երկիր քիտնա, թե Իսրայելի մեջ Աստված։ Ալելույա։ Բացի այն սիրելին է, որ Կողյատը հսկայ էր, ան նաև զինված էր սուրով, միզակով և քեղարդով։ Սակայն Դավիթ ամենևին ուշադրություն նույնիսկ չէր դարձներ Կողյատի սպառնալիքներում։ Ան իր հույսը չէր թրած իր բարսադիկին, ոչ այլ իր ճարպիկության վրա։ Դավիթի հիմնական զենքը զորած դիրոջ, Իսրայելի զորքերու Աստծուն անունն էր։ Ալելույա։ Ահա հաղթական մարդու թրական հրճագումը և ույսը, որ իրեն ամոթով չի ծկեց սիրելին էր։ Դավիթը կրխադեց Կողյատին և անոր զենքերը ավար վերցուց։ Եվ այդ ամենը Դավիթ վրավ, ոչ թե լոգ բարսադիգել արձակված մեկ քարին օգնությամբ, այլ զորքերու տիրոջ ամենակարող զորությամբ։ Հրեա ասկը ամենատարված և հալածված ասկերեն է։ Բազմաթիվ բռնակալներ, զորավարներ և քաղաքական գործիչներ սպառնացած են վերածնելու համար հրեա ասկը։ Բայց վերհիշելով ասկին սպառնալիքները, մարգարեն քողություն կհայտնե, որ հրեա ասկին հույսը երբեք չի մարած։ Եվ ողբ Երեմիա, երով գլխու մեջ, Երեմիա մարգարեն կսե։ Անիգամիտս կփերը, անոր համար հույս ունենամ, դերոջը ողորմությամբ չհադանք, վասնձի անոր քրթությունը չբացեցավ, անոնք ամեն արդու գնորոգվին, քու ճշմարտությունը մեծ է։ Իմ հոգիսը սավ, դերը իմ հաժինս է, այս պատճարով անոր պիտի հուսամ։ Դերը բարի է իրեն ապավինողներում, ու զինք հնդրող հոգիին։ Դերոջը փրկությամբ սպասելն ու լրությամբ ուսալը աղեկ է։ Թող սիրելի գույրեր, այս հրճակումը, այս օրերում հավատքով բարձրացուցած մեր հրճակումը ըլլա հայ ասկի փրկությամբ և
հաղթության համար։ Իսկ երրորդ կետը, որ վեր պիտի վերցնենք այսօր, վտանգ հույսին է։ Քանի շատ անգամ բոլորս գդիմադրենք վտանգներ մեր հույսին դեմ։ Աստծո խոսքին մեջ այլ կգարթանք, թե ինչպես ութայի թարգավորությունը ողբերգական վիճակի մեջ գտնվեցավ, երբ ասորեստարի Սենեքերիմ թագավորը իր ժապսակ անունով հրամանադարը ուղարկած էր ավերելու համար Երուսաղեմը և քերի դարելու համար Երուսաղեմի բնակչությունը։ Սենեքերիմ իր զորավարին միջոցով խայթող նամակ ուղարկած էր ութայի ժողովրդին և Եզեքիա թագավորին, որուն մեջ, ինչպես կգարթակ 4-րդ թագավորած 18-ը, 19-ի մեջ, ռապսակ ասորեստանի հրամանատարը ասավ. Եզեքիային ասեք, մեծ թագավորը, ասորեստանի թագավորը այսպես կսե. Ինչ է այդ հույսը, որունդուն գապավինիս։ Ինչ է այդ հույսը, որունդուն գապավինիս։ Սենեքերիմ սիրելիներ, ասորեստանի թագավորը հարցագանի տակ գտներ Եզեքիայի հույսը։ Այս ըսպառնալիք էր Եզեքիայի հույսին թեմա։ Եզեքիայի հույսը Աստված էր, և 4-րդ թագավորած 19-րդ գլխում մեջ կգարթանք, թե ինչպես Եզեքիա արձագանքեց Սենեքերիմին։ Գարթանք, թե Եզեքիա ինչպես արձագանքեց Սենեքերիմին։ 4-րդ թագավորած 19-րդ գլխում մեջ։ Եզեքիա նամակը թեսպաներում ցերկեն արավ, ու զանիգը գարթաց, և դերոջը դուրնը ելավ, ու Եզեքիա դերոջը առջև բացավ զանիգը, ու Եզեքիա դերոջը առջև բացավ զանիգը, ու Եզեքիա դերոջը առջև աղոտ կրավ, ու ասավ, ով դեր Աստված Իսրայելի, որ փերովբեներու վրա գնստիս, երկրի բոլոր թագավորություններուն մեջ Աստված միայն թուն ես, երկինքն ու երկիրը թունը ստեղծեցիր, ով դեր ականջդ խոնարհեցուր ու լսե, ով դեր աչքերդ բաց ու նայե, և լսե Սենեքերիմին խոսքերը, որ ղրգեց գենթանի Աստվածը նախադելու համար, հիմա թուն, ով դեր Աստված մեր, ազատե մեզ անոր ցերքեն, որպեսի երկրի բոլոր թագավորությունները գիտնան, թե միայն թուն ես Աստվածը։ Եզեքիան սիրելիներ կարևոր թասմը կսորվեցնե մեզի։ Բոլոր սպառնալիքներում ժամանակ մենքալ երանի թե աջ կամ ցախ, ասոր կամ անոր կով երթալու փոխարեն երթանք Աստծո դունը, և մեր նամակները, մեր սրտի նսկացումները, մեր ապրումները թանանք Աստծո արջևը։ Եվ ինչպես Եզեքիան, մենք ալ մեր հարցը Աստծո ներկայացնենք։ Նման իրավիճակներու մեջ գիսվինք դիրոջ հետ։ Բատմենք անոր, երբ բարակաները, դժվարությունները կամ թերևս մարդիկ կսպառնա մեր հույսը մարել, և հրճակելով Աստծո մեծությունը գիտակցենք մեր խնդիրներում փոքրությանը։ Եվ այս պատմությունը, սիրելիներ, այնպես կավարդի, որ մեկ գիշերվա մեջ գսե Աստծո խոսքը, դիրոջ հրեշտակը կհարվածե ասորիներու փանագին մեկ գիշերվա մեջ։
Դեր գարող է հարվածել անալքին, որուն արդյունքով 180,000 մարդ կսե հարված կստանա և կսպաննվի։ Եվ վերջի վերջո Սենեկերիմ թագավորը գլերանա, և երբ իր նստավայրի մեջ իր գուրքերուն գերգրպակեր կսե, իր որդիները, կսպաննենցինք, երբ կպախի։ Երբ Սենեկերեմի պանագը շրջաբադած էր Երուսաղեմը, թշնամին որոշած էր նաև ուրիշ հարված հասցնել Երուսաղեմի և Երուսաղեմի բնակիչներուն։ Ուզեք լսել ինչ էր այդ հարվածը։ Թշնամին որոշած էր փակել քաղաք տանող չուրի բոլոր աղբյուրները։ Մտածելով որ այդ մեկը ձունգի գրնար բերեր ձարավեն ուժասպար եղած Երուսաղեմի ժողովրդին։ Սակայն այդ պարահեր աղթութենը հետո հրյա ժողովուրդը հասկացավ, որ բացի այդ արդակին չուրի աղբյուրները գա ներքին աղբյուրը, ներքին աղբյուրը, որ երբեք կարելի չէ չորցնել կամ փակել, և այդ ներքին աղբյուրը Աստծո ներկայությունը, Աստծո օրհնությունն էր իր ժողովրդի մեջ, որուն զորությամբ Աստված կործեց և ինք փառավորվեց։ Եվ այդ անմորանալի հաղթության արդյունքով գսեն պատմականներ, որ կրվեցավ մեկ հրաշալի Սաղմոսմա, Սաղմոս 46-ը, որ կներկայացնե հրյա ասկի ապրումները և գործարությունը ըսպարնալիքի ժամանակ։ Անգախ ամեն վտանքներն մեր կյանքին, մեր ասկին և մեր հույսին թեմ կոյացած ըսպարտալիքներ են, եկեք մեր հույսը սիրելիներ, մեր աստուծմեն չգտրենք։ Դեպետ Երուսաղեմը շրջաբադված էր թշնամիներով, օր հասական վիճակ էր, ինչպես այսօր մեզի համար, հայ ասկիս համար, բայց Եզեկիայի թիրքը հաղթություն մարգելեց իր ասկին։ Մենք ասիրելիներ, եկեք դիրոչմով զորանանք և հավատքով, վստահությամբ, առանց հուսահատելու, մեկ սրտով, մեկ հոգիով, միապան եկեք կարդանք և հրճագենք այս Սաղմոսը, Սաղմոս 46-ը, որ գսե Աստված մեզի հետ է, անհոր և որդվո և որդվույն սրպով, ամեն։ Աստված մեր ապավեն ու զորություն է, նրություններու մեջ միշտ պատրաստ է օգնելու, անոր համար միտի չվախնանք, թե երգիրը փոխվի, ուլերները ծովուն մեջները ծգվին, թե անոր չուրերը քորալ ու բզորին, լերները թողան անոր ուրենալովը, քեդին վտակները պիտի ուրախացնեն Աստծո քաղաքը, հարցրելույն սուրբ բնակարանները, Աստված անոր մեջ է, անիկա պիտի չսասանի, Աստված անոր պիտի օգնեն արդում գալուց, հեթանոսները կխրովին, թակավորությունները կշարժին, հարցյալը իր ծայնը կուտա, երգիր կհադի, զորած դերը մեզի հել է, հագոպին ասվածը մեր ապավերն է, եկեք ու տեսեք դերոչը կործերը, որ ավերուներ պրավ երկրի մեջ, բատերազները կթատարեցնեն, մինչև երկրի ծայրը, ավերը կկոտրդեն, ու նիզակը կճարդեն, դարքերը կրագով կայրե, հանդարդ կեցեք, ու կիցեք տեր, ես եմ Աստված, հետանոսներում մեջ պիտի պարձրանամ, երկրի վրա պիտի պարձրանամ,
Զորած դերը մեզի հետ է, Հակոբին Աստվածը մեզի ապավեն է, ալելույա, ալելույա. Մարդ կորեն սիրելին էր շատ դժվար է զորանալը, Մարդ կորեն շատ դժվար է չհանցնվիլը, չգգարանալը, Եվ գյանքիտ, ասկիտ, եվ ույսիտ եմ վտանք սպարնա, Բայց Աստծո սպարասինության կարելի է, Մենք առանցին դգարենք, գարենք ունինք դիրոջ զորությանը, Եվ դերը ու անոր զորությունը խնդրեցեք ըսով Աստվածը, հավատալիմ է իր խոսքի մեջ, Քո Աստվածը քու մեջը զորավոր է գսել, Սոպոնյա Մարգարեն, Անիկա քեզ պիտի ազատ է, հետևաբար ինչպես Բողոս Արաքյալը ասավ, իմ զորությունս դգարությանս մեջ կկատարվի, Եվ ինչպես Հովել Մարգարեն հայտար արեց, դգար Եհովա ես զորավոր եմ թող ասե։ Մենք երաների պիտի կոչվինք, սիրելի պատերազմագից քույրս և եղբայրս, Սամոսերկուի խոսքերով, երբ մեր զորությունը դերոչմեն է, Եվ երբ մեր սրդին մեջ դիրոջ դանը ճամպաները կան, Քանի դերը իր զորությամբ ամոնց միջոցավ պիտի գործեն, Որ իրենց դգարությանը կգիտակցին, Երբ գիտակցինք, որ մենք դգար և անզոր ենք առանց մեր ամենագարով Աստծուին, այն ադեն է, որ մեր ամենագարով Աստվածը պիտի գործե։ Ինչպես կգարտանք Եգորդ մնացորդած 14-րդ գրքում մեջ, թե երբ Եթովբիացիները հարցակեցան Ասա թագավորին վրա, Ասա իր դեր Աստծուին ավաղակեց, և տեսեք ինչ ասավ, ով դեր Քո արջևդ դարբերություն մը չգա, թե շատով և թե քիչով օգնություն ընելու մեջ, մեզ օգնություն ըրել, ով մեր Աստվածը, որով եթե քեզի ապավինեցանք, ու այս հազմության վրա քո անունովդ եկանք, ով դեր մեր Աստվածը թունես, Մի թողուր, որ մարդը քեզի թեմ զորանա։ Մենք այս սիրելիներ, ասա թագավորին նման, մեր հույսը երանի, որ չէ գործընծնենք, մեր հավատքը և վստահությունը դիրոջ շնորհքով հաստատ պահենք, քանի մեր աղտության քաղնիկը, մեր գիտակցությունն է, որ մարդկային կարողությունը անզոր է, առանց ամենագարող Աստծուին զորությանը։ Եվ մեր աղտության քրավականը, մեր ամենազոր և տիրոջ ապավինիլը և հուսալն է։ Սամոս 29:11-ի մեջ Դավիթ կսե, դերը իր ժողովուրդին զորություն պիտի դա, դերը իր ժողովուրդը խաղաղությունով պիտի օրդնե։ Դերը որու զորություն պիտի դա, դերը որու խաղաղությունով պիտի օրդնե, եթե ոչ իր ժողովուրդին։ Եկեք այսօր անգամ ևս գիտակցելով մեր մարդկային դգար կազմվածքին, գործնականորեն և փորձարարաբար, հանձնվինք զորության աղբյուրին, վստահենք այն զորության, որ մեզի շնորհված է Աստծո սուրբ խոսքին և անսուդեն խոսումներուն միջոցով։ Եկեք հուսանք այն զորության, որ մեզի պարգևեց դեր Հիսուսի ամենազոր անունը և թանգաքին արյունը։ Եվ ի վերջո եկեք ապավինինք այն զորության, որ մեր մեջ կգործե սուրբ հոգին միջոցով։ Վասնցի, Աստված մեզի երջունության հոգի չի դվավ, հավազորության ու սիրով և
ըսկաստության հոգի։ Զորքերու ամենագալ դերը մեզի հետ է։ Զորաց Աստվածը մեզի ապավեր է։ Մեզի ապահով ապաստանարան է։ Հավատարիմ և ամպոպող հայրը մեր զորությունն է։ Անոր մետ չգա սիրելին է ոչ փոփոխություն և ոչ ալ փոփոխման ըստվեր։ Մենք կարելի այսօր առողջ ենք, վաղը հիվանդ, այսօր հարուստ, վաղը աղքատ, այսօր խաղաղ, վաղը մտահոգ, այսօր երջանիկ, բայց վաղը գխուր, բայց մեր դերը սիրելին է, ամպոփոխ է։ Այսօր Տող Սուրբ Հոգի Աստված անգամ միևս հպվի իր զորությամբը, մեր վրա Թող հպվի այս վաղվա մեջ, որպեսզի մեր կյանքին, մեր ասկին և մեր ույսին թեմ մեր սպառնալիքներում թիմաց չհուսահատինք, չհանձնվինք, այլ հրճագենք տիրոջ գործերը, հրճագենք տիրոջ զորությունը, հաղթությունը, խաղաղությունը և հրաշալի հրաշքները մեր կյանքերում, մեր ընտանիքներում, հարազատներում, հայրենագիցներում, եկեղեցինին և մեր հայրենիքին մեջ։ Հայր Աստծո Սուրբ Հոգի, տիրոջ զորությամբ արի հայտնի իր ներկայությունը հրաշալի։ Հայր Աստծո Սուրբ Հոգի, տիրոջ զորությամբ, տիրոջ զորությամբ արի լրացու, լույսով քո սիրտը դաջարեց, թող փառքի զորությունը դեր մեզ ծածկի, թող փառքի Սուրբ ալիքը քա, թող փառքի Սուրբ ալիքը քա։ Thank you.
Հիսուս Քրիստոս, ամեն։